սեղմ եք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մեր զրուցակիցն է Ստամբուլում լույս տեսնող ակոս հայկական շաբաթաթերթի հայերեն բաժի խմբագիր Բագրատ Էստուկյանը։ Պարոն Էստուկյան, Թուրքիայում ԱՄՆ դեսպանությունն իր քաղաքացիներին զգուշացրել է ահաբեկչական հարձակումների եւ առևանգումների վտանգի մասին։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Մենք տեղյակ չենք, թե ինչու են նման հայտարարություն արել, որն է նման հայտարարության պատճառը, որևէ արտակարգ բան դրա մասին չենք լսել, ամեն ինչ հանդարտ է։ Ամեն դեպքում որևէ լուրջ վտանգ այս ընթացքում եղել է, թե ոչ, թե ձեզ համար եւս անակնկալ էր նման հայտարարությունը։ Ոչ միայն հայերին, այլև բոլորի համար մտահոգության առիթ էր այն, թե ինչու այսօր նման հայտարարություն եղավ, սպասենք, տեսնենք, թե ինչ կլինի։ Ստամբուլում ապրող հայերի վիճակն այս պահին ինչպիսին է, արդյոք ցանկություն ունեն վերադառնալու Հայաստան։ Հատուկ դժվարությունների մասին ոչինչ չենք լսել, միայն գիտենք, որ հայաստանցի հայերը, որոնք աշխատանքի բերումով են գտնվում Թուրքիայում, վերադառնալու ցանկություն ունեն։ Նրանց մոտ այդպիսի ձգտումներ կան, որ մի քանի ավտոբուսներով Հայաստան վերադառնան, հաշվի առնելով վերջին զարգացումները, համավարակը եւ իհարկե պատերազմը։ Արդեն ոչ ոքի համար գաղտնիք չէ, որ Թուրքիան անմիջականորեն մասնակցում է Արցախի դեմ պատերազմին եւ նաեւ ահաբեկիչներ է տեղափոխում Ադրբեջան հայերի դեմ կռվելու համար։ Դուք ինչպես եք սա գնահատում։ Թուրքիան այդ ահաբեկիչներին Սիրիայում օգտագործեց, Լիբիայում օգտագործեց եւ այդտեղ իր անակնկալ արդյունքները չկարողացավ ունենալ։ Հիմա երևի թե հարմար դաշտ գտավ Արցախի դեմ պատերազմում օգտագործելը։ Այսօր արդեն պարզ է, որ այդ ահաբեկիչների մեջ շատ մեծ ցանկություն չկա մասնակցել այս պատերազմին։ Միգուցե բարձր վարչատրության դիմաց մասնակցողներ կան, բայց նրանք առաջնագծում շատ զոհեր են տվել, հետեւաբար նրանց մոտ դժգոհության ձայներ են լսվում։ Այլ բան է, որ Թուրքիայի փոխնախարարը հայտարարեց, որ պատրաստ են նաև զինվորներ ուղարկել Ադրբեջան, բայց այստեղ էլ հստակություն չկա, հետեւաբար դա ավելի շատ տրամադրության հայտարարություն էր, քան հստակ գործընթաց։ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան պետք է լիարժեքորեն մասնակցի Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորմանը, որ Թուրքիան նույնքան իրավունք ունի, որքան Ռուսաստանը։ Սրա հետ կապված դուք ինչ եք կարծում։ Էրդողանի ցանկությունը իր գործողություններով արդյունքի հասնելն է, բայց ըստ երևույթին դա շատ թանկ կարժենա, շատ զոհեր կլինեն թե Հայաստանի կողմից, թե Ադրբեջանի ու Թուրքիայի։ Ի վերջո ինչ է ուզում Էրդողանը, ապակայունացնել տարածաշրջանը։ Էրդողանն ուզում է սրել իրավիճակը, բայց իրադրությունը այնքան էլ ուրախալի չէ իր համար, մանավանդ Ադրբեջանի կրած մեծ կորուստները հավանաբար հակառակ ազդեցություն կունենան։ Մամուլից տեղեկացանք, որ Էրդողանն այցելել է Պոլսո հայոց պատրիարքություն թաղման արարողության է մասնակցել։ Այո, եղել է նման բան, նույնիսկ մահախոսական է կարդացել։ Դրանով նա նաև փորձում է հայ համայնքի նկատմամբ սպառնալիքների առաջնառնել, որովհետև հիմա իրենց համար բոլորովին անցանկանալի է այդպիսի զարգացումը։ Եթե թուրքերի կողմից հայերին վնասներ հասցնելու դեպքեր գրանցվեն, դա կառավարությանը դժվար կացության առջև կկանգնեցնի։ Պատերազմի ողջ ընթացքում որևէ արձագանք չի եղել Պոլսո հայոց պատրիարքի կամ պատրիարքության կողմից, եթե ոչ, ապա դա ինչով եք պայմանավորում։ Ոչ, չի եղել որևէ արձագանք։ Պատերազմի հենց առաջին օրը պատրիարքությունը հայտարարություն տարածեց, որը հիմնականում խաղաղության կոչեր էր կողմերին։ Եվ նաև հոկտեմբերի 22-ին հայտարարություն եղավ, որտեղ նշվում է, որ հաշտություն ապահովելու համար ջանքեր չպետք է խնայել։ Ձեր կարծիքով այս իրավիճակն ինչ լուծում կստանա, միայն Ռուսաստանի միջոցով հնարավոր կլինի հասնել հրադադարի։ Բոլորը հիմա հետևում են զարգացումներին, Պուտինն ակտիվ դեր է ստանձնել որպես միջնորդ եւ սպասենք տեսնենք, թե ինչ է լինելու։ Որդուս էի ճանապարհում պատերազմ, էլի շնորհակալ էի, որ գոնե գնալիս տեղյակ պահեց։ Կարծես պետք է գիտակցեի, հասկանայի, բայց չէ, թաքուն լալիս էի, աչքս չէի թարթում, որ արցունք չկաթա ու տղաս չտեսնի, որ լաց եմ լինում։ Կինս էլ մի անկյունում կանգնած էր լաց լինում։ Դա կարծես թե գիտակցումներ, որ տալիս ես որդուդ երկրիդ, հայրենիքիդ, ու հնարավոր է նա չվերադառնա։ Տալիս ես հայրենիքիդ, քո միակ որդուն։ Այս մի տղանում էի։ Մինչ մայրերը լաց ու համբույրով երեխաներին էին ճանապարհում պատերազմ, մտքով գնացի 90-ականներ։ 90-ականներին մայրս էր այդպես լաց լինում ինձ համար, ասում էր անպայման կվերադառնաս, հորդ նման չանես։ Առաջին օրվանից էլ խաղաղ չէր, ցուրտն ու խավարը խառնվելով կրակոցների լուսավորության հետ գայլերի ոռնոցի ուղեկցությամբ կերտում էին պատերազմի սիմֆոնիան։ Այդ օրերին լարվածություն չէր, այլ իրական պատերազմ։ Զոհվածների մարմինները ձյան վրայով քարշ տալով, արյան կարմիր հետքերը ձյան վրա թողնելով հասնում էին խրամատներ և հոգու խորքում հավատում, որ նրանք չեն զոհվել, նրանք սառել են, շուտով կարթնանան։ Եվ այդպես ավելանում էին հերոսների շիրիմների թմբերը, որոնք նման էին փոքրիկ երկիրը հսկող լեռների։
Լեռնային Ղարաբաղ։ Գառնիկի հետ էինք, ուղարկեցին հետախուզման։ Այդ պահը մարտաֆիլմի նման եմ հիշում։ Բղավեցի գառնիկ ու ականը պայթեց։ Գառնիկը էլ չկա։ Իսկ ես տուն վերադարձա առանց մեկ ձեռքի, բայց միևնույնն է վերադարձա։ Մորս խոստացել էի, որ հորս նման չեմ անի, կվերադառնամ, թեկուզ կիսատ, բայց ետ կգամ։ Տղայիս ճանապարելուց հետո կամավորագրվեցի։ Ձեռքս գրպանիցս չէի հանում, որ չնկատեն, որ ձեռք չունեմ։ Գնացի այնտեղ, որտեղ տղաս էր։ Բարկացավ, որ գնացել եմ ու պինդ գրկեց։ Խրամատում նստած էինք։ Տղաս ասաց, գնամ ջուր բերեմ։ Ասացի, չէ, տղես, դու նստի, հանգստացի, ես կգնամ։ Գնացի ջրի, խրամատը պայթեց։ Տղաս հինգ ընկերների հետ մի ակնթարթում էլ չկար։ Այդ լեռների մեջ ճիչս երկրաշարժի էր նման, սարերը դղրդացին, երկինքը գլխիս փուլ եկավ, իսկ ես լաց եմ լինում հպարտությունից ու ցավից։ Միակ բանը, որ մայրը նրան ասել էր, տղաս, նայի պապիտ նման չանես, անպայման տուն կգաս, թե կուսկիսատ, բայց կգաս, խոստումը չպահեց։ Սա իմ երկիրն է, իմ Հայաստանն է, և ես պատասխանատու եմ երկրիս և հաղթանակների և ձախողումների համար։ Ես իմ որդուն տվի հայրենիքիս, աշխարի քար ու անմարդկային լռության ներքո։ Քանի դեռ հայը կա, նրան ոչ ոք ծնկի չի բերելու, մենք հավերժենք մեր լեռների պես։ Ես իմ որդուն չեմ տվել, որ թշնամին գա ու այդ հողում ապրի, մենք դատապարտված ենք հաղթանակի, քանի որ գինը արյան է, իմ որդու արյան։ Այսօր համացանցում շրջանառվում է Արցախի ձայներ խմբի հոլովակը, որը ավելի շատ նման է անցյալի ձայների։ Ուրեմն իմ որդին գնա պատերազմ, զոհվի հանուն այդ անցյալների կատարած սխալների, իսկ նրանք հասնեն Արցախ ու մարտի գնալու փոխարեն հոլովակ նկարեն, իրենց գովազդեն ու մեզ հայերիս հաղորդագրություն ուղարկեն, որ վերադառնալու փորձեր են անում։ Ես մի բան ասեմ, 2018 թվականի ու Նիկոլ Փաշինյանի հեղափոխության շնորհիվ մենք խոսել ու պայքարել ենք սովորել, ու այլևս ոչ մի ներքին թշնամի չի թպրտալու։ Ժամերի ընթացքում հայերը բողոքարկեցին հոլովակը և այն հեռացվեց։ Մեր խոսքը այսուհետ ուժ ունի, և մենք այլևս չենք վախենում մարտի 1-ի սպառնալիքից։ Իմ որդուն տալուց հետո, իմ որդին հայրենիքս է, Հայաստան աշխարհս, որտեղ տեղ չունի ներքին թշնամին, այն թշնամին, որի ձեռքերի վրա է իմ որդու արյունը, քանի որ այս պատերազմի հեղինակները հենց նրանք են։ Ես միամիտս կարծում էի, թե կվերադարձնեն մեր երկրի միլիարդավոր դոլարները, իսկ մենք զենք կգնենք, բայց նրանք ոչ միայն մատը մատին չտվեցին, ոչ միայն գնացին մեր որդոց շիրիմները տրորելով փիարվելու համար երկ երգեցին, այլև տվայտվում են, որ հաղթում ենք թե նրանց, թե թուրքին։ Այս պատերազմն ենք հաղթահարելու ու ապրեցնելու ենք երկիր Հայաստանը, ապրեցնելու ենք կրկին, բայց յուրաքանչյուրս պիտի գիտակցենք, որ երկրի ներսում ներքին թշնամու հետ պատերազմը դեռ նոր է սկսվում, որի հաղթանակի ձայնը պիտի լսենք սահմանին տարած հաղթանակից հետո։ Ազգագրագետ Հրանուշ Խարատյանը Facebook-յան իր էջում գրել է. Իր հարևանների դեմ ահաբեկչական վարձկանների լայն ցանց օգտագործող և փախստականների հոսքեր ստեղծող Էրդողանը ազնիվ բառն է օգտագործել, այն իմաստով, որ ով աշխարհը ագրեսիվ թուրքերի այգի չի տեսնում, ազնիվ չէ։ Մակրոնի հասցեին ասել է, Ադրբեջանի հողերը օկուպացիայից ազատել եք։ Ոչ, միայն հայերին զենք եք ուղարկում և կարծում եք, ձեր ուղարկած զենքով պետք է խաղաղություն կառուցեք։ Չեք կարող կառուցել, որովհետև ազնիվ չեք։ Անշուշտ այնտեղ, որտեղ Թուրքիա կա, խաղաղություն դժվար է կառուցել։ Դժվար է, բայց անհնար չէ։ Հեռու չէ այն օրը, որ աշխարհը կհասկանա այս պարզ իրողությունը։ Առնվազն մի անգամ 1919-20 թվականներին հասկացել էր, բայց ակտիվորեն նեղուցներ օգտագործող անգլիական ճնշման համապատասխան հետևություններ չի արել։ Արագ շահը գերադասել է դանդաղ, բայց հուսալի խաղաղությունից բխող շահին։ Հիմա կարծես թե հասկանում է, որ Թուրքիայի ներկայությունը ոչ արագ, ոչ դանդաղ շահի շանսեր չի թողնում։ Այդ երկիրը մշտականական է խաղաղության տակ, ինչքան կարող են Թուրքիայի իսկ առաջացած փախստականների համար վճարել Թուրքիային, նորերը կառաջացնի, նրանց դիմաց էլ միգրանտներից խուսափող Եվրոպայից փող կվերցնի և այդ թշվառներին որպես պատանդ կօգտագործի հենց վճարողների դեմ։ Էրդողանի ազնվության վկայականները ցեղասպանական բեռը ժխտելն է։ Ահաբեկիչներն են, վարձկանները, փախստականները, արյունը, դեպորտացիաները։ Շատ կուզենա աջ ու ձախ Սումգայիթ սարքել և աշխարհի ազնվության չափանիշը Սումգայիթով սահմանել։ Մինսկի խումբը խցկվեց հենց այդ ձևով խաղաղություն բերելու։ Դա կարծեք սկսում են հասկանալ։ Փաստաբան Գրիշա Բալասանյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հայրենիք սիրողը չի կարող լինել անկարգապահ, չի կարող լինել անփույթ և պարալիզացնել առողջապահական համակարգը։ Բժիշկներն արդեն ուժասպառ են եղել, հիվանդանոցներում արդեն տեղ չկա,
այլ հիվանդություններով մարդիկ կարող են մահանալ տանը տեղ չլինելու պատճառով։ Սա թշնամական վերաբերմունք է, դադարեցրեք, հետևեք հակահամաճարակային կանոններին։ Հայրենասիրական երգեր լսելն ու ավտոմեքենայի վրա դրոշ փակցնելը հայրենասիրության չափանիշ չէ։